Ելք 135. Դավթի քաղաքը, Աստու քաղաքը։ Դավիթը 30 տարեկան էր, երբ Իսրայելի ի թակավորոծվեց։ Նա 40 տարի ի թակավորեց եւ ցանկացավ ունենալ իր արքայանիստ քաղաքը։ Արքան մտածեց, որ Երուսաղեմը բերթակ քաղաք է եւ կարող է ցառայել այդ նպատակին։ Դավիթն իր զորքով գնաց Երուսաղեմ այդ երկրում բնակվող հեբուսացիների դեմ։ Եբուսացիները մտածում էին, որ Դավիթը չի կարող գրավել իրենց քաղաքը։ Նրանք ասում էին, մեր քաղաքն այնքան անառիկ է, որ նույնիսկ զուիրերն ու կողերը կարող են պաշտպանել այն։ Դավիթն իր զինվորներին ասաց, որ քաղաքին տիրանալու համար պետք է ջրանկով ներս մտնել եւ ներսից գրավել այն։ Այդպես էլ եղավ։ Դավիթը գրավեց Սիոնի բերդը եւ նստեց այնտեղ։ Այն անվանեցին Դավթի քաղաք։ Սակայն Դավիթը կամենում էր, որ իր քաղաքը նաև աստծու քաղաքը դառնա։ Դրա համար որոշեց աստծու ուխտի տապանակը վերել Երուսաղեմ։ Այդ նպատակով նա իր մարդկանց հետ Օդայի բաղ քաղաքը գնաց և այնտեղից ծիրոջ տապանակը նոր մի սայլով Երուսաղեմ բերեց։ Տապանակը վերելու ժամանակ Դավիթն ու իր մարդիկ բազմատեսակ նվագարներ նվագելով ողարում էին։ Ինքան հատուկ քաթանայի հ Acoust էր ակել եւ ամբողջ ուժով ողարում էր տապանակի արժե ապանակը ելերցին եւ դրեցին այն վրանի մեջ, որը Դավիթը հատուկ դրա համար էր պատրաստել։ Դավթիկինը, մեղքողը, որ ցավուղի աղջիկն էր, տեսավ, թե արքան ինչպես է ապանակի արջև թրջկոտելով པարում։ Նա ներկուսն նախատեց արքային։ Երեկոյան, երբ նա տուն եկավ, մեղքողն ասաց նրան. «Այսօր անմիտ մի մարդուպես կիսամերկ པարում է իր ծառաներիտ եւ աղախինների դարջև։ Մի թե դա վայել է Իսրայելի իշրայելի իշխանին»։ Դավիթը կնոջն ասաց։ Ես բդի բարեմ տiroջ արչև նա ինձ իսրայելի եւ իր ժողովրդի թակավոր կարկեց